Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայելինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման ձգտում էր անվտանգ ու պաշտպանված ապրել։ Բայց եթե աշխարի բոլոր քաղաքակիրթ երկրներում մարդկանց պաշտպանում էր օրենքը եւ հատկապես սահմանադրությունը, ապա մեր հերոսի հայրենիքում իրավիճակը մի քիչ այլ էր։ Մեր հերոսի վերաբերմունքը օրենքի հանդեպ միանշանակ չէր, որովհետեւ նա վստահ էր, որ օրենքը պատժելու համար է։ Ասում էին, որ դրա պատճառն այն էր, որ դարեր շարունակ ուրիշ պետություններ իրենց օրենքներով պատժել էին մեր հերոսի նախնիներին։ Եվ մեր հերոսը չէր հասկանում, որ օրենքը միայն պատժելու համար չէ։ Չէ, ամը թող պատժեն նրան։ Չպատժեն, Աստված կպատժի, բայց դուք լավ գացեք։ Դուք դողոք արեք։ Աստծո վրա խենք թողում։ Չէ, ես օրենքը Աստծո պաշտպանում եմ։ Չէ, օրենքով կպատժվեն։ Մեր հերոսի հայրենիքում մի շատ տարօրինակ իրավիճակ էր ստեղծվել։ Մի կողմից բոլորը վստահ էին, որ հայրենիքը կզարգանա, եթե օրենքները լիարժեք գործեն։ Այդ մասին խոսում էին բոլորը, եւ քաղաքական գործիչները, եւ արվեստի մարդիկ, եւ հասարակ քաղաքացիները։ Օրենքա պետք, երեխեք, օրենք։ Ես հիմա ոչ քաղաքականության մեջ եմ, ոչ էլ մեծ-մեծ սիրում եմ, որ խոսում են գեղեցիկ ու մեջը բան չկա ու սուտ։ Ես այնտեղ ձևական ու տափուկ բաներ չեմ սիրում։ Օրենք։ Բայց մի հետաքրքիր նրբություն կար։ Բոլոր այն մարդիկ, որոնք խոսում էին օրենքի գերակայության մասին, ենթադրում էին, որ օրենքը միայն պատժելու է անարդարներին ու վատերին, իսկ իրենք կարողանալու են շրջանցել օրենքը։ Հետևաբար նրանք չէին էլ ընկալում, որ օրենքը մարդու իրավունքները պաշտպանելու համար է, այլ նորից ներքուստ համոզված էին, որ օրենքը միայն պատժում է։ Կար մի շատ փոքր խումբ, որ կարծում էր, թե կարելի է օրենքով պատժել նրանց, ովքեր ուզում են օրենքով պատժել իրենց։ Բայց միևնույն է, դրանից օրենքի ընկալումը չէր փոխվում։ Ուրեմն հենց այս պահին պետավտոտեսուչին կանգնացելա ու մենակ ու այս պահին կոնկրետ իմ հարցականը վերցրելա, ինքը իրավունք չունի ինձ մենակ կանգնացնել։ Ինքը արձանագրություն է գրում, որ ես խախտում եմ, արա, բայց ինքը չի կարա ինձ մենակ կանգնացնի։ Օրենքի պատճիչ հատկությունների վերաբերյալ տարբեր մեկնաբանություններ կային։ Կային նույնիսկ մարդիկ, որոնք վստահ էին, որ ոչ թե բոլոր մարդիկ են հավասար օրենքի առաջ, այլ օրենքն է հավասար բոլոր մարդկանց առաջ, անկախ նրանից, թե ով ինչ պաշտոն է զբաղեցնում։ Օրենքը հավասար է բոլորիս առաջ, ով ուզում է լինի, ում տղան ուզում է լինի։ Օրենքի հանդեպ անվստահությունը տարածվում էր նաև օրենքի խորհրդանիշների, դատավորների, դատախազների, քննիչների եւ հատկապես ոստիկանների դեպ։ Մեր միջին վիճակագրական հերոսի հայրենիքում համարում էին, որ միայն այն, որ կյանքում հանդիպել ես այդ մասնագիտությունների տեր մարդկանց, արդեն անհաջողություն է։ Պետք է հնարավորինս խուսափել նրանցից, էլ չխոսենք այն մասին, թե ինչ էր նշանակում այդ համակարգերի հետ համագործակցությունը։ Լավագույնը այն էր, որ մարդ պետք է ուրվական դառնար եւ չհանդիպեր օրենքին։ Եթե մի օր այցելի ինձ ոստիկանը, նրան անձայն կընդունի ուրվականը, հասկանա օրենքի հելու պաշտպանը, որ տանը այս ոչ ոք չի ապրում այս տանը։ Մեր հերոսի հայրենիքում շատ տարօրինակ վերաբերմունք կար երկրի գլխավոր օրենքի սահմանադրության հանդեպ։ Առաջին հայացքից կար գլխավոր օրենք, եւ բոլորը խոսում էին այն հարգելու կարևորության մասին։ Նույնիսկ առանձին օր կար՝ սահմանադրության օր։ Երկրի մայր օրենքը սարքեր Պոլի շոր համարում է անընդունելի եւ ի նշան անհամաձայնության մենք լքում ենք նիստերի դահլիճը։ Բայց մյուս կողմից գուցե այն պատճառը, որ գլխավոր օրենքը ոչ ոքի չէր պատժում, մարդիկ չէին հավատում նրա գոյությանը, այսինքն օրենքը կար, բայց կային մարդիկ, այդպես ասած անհավատներ, որոնք ասկածի տակ էին դնում նրա գոյությունը, ճիշտ այնպես, ինչպես չէին հավատում Աստծուն, եթե նա չէր պատժում։ Կոնստիտուցիայի օրն է, ինչի՞։ Բայց կա կոնստիտուցիա։ Հա, հարց է դա։ Սահմանադրություն էլ չկա, ասե ոնց ով ուզում է, հենց է շարժվում, ինչ սահմանադրության մասին է խոսքը։ Այսպես մեր միջին վիճակագրական հերոսը հայտնվել էր մի անելանելի վիճակում։ Մի կողմից նա անընդհատ խոսում էր օրենքի եւ սահմանադրության գերակայության մասին, կրկնելով, որ առանց դրա իրավական պետություն չի կարող լինել, բայց մյուս կողմից էլ ներքուստ վստահ էր, որ պետք է հնարավորինս խուսափել օրենքից, քանի որ այն ոչ թե պաշտպանում, այլ պատժում է։ Իսկ պատժող Աստծո տաճարից մարդիկ սովորաբար խուսափում են։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։